չի խաղում։ Ողջունում են միմյանց Բուչնևը եւ Գրիգորյանը, թիմերի ավակները։ Արթուր Գրիգորյանը խաղացել է Փյունիկում, փորձ ունեցել այստեղ հանդես գալու, մինչև բկմա տեղափոխվել է, ընդ որում կես տարի ելույթ է ունեցել հենց Եղիշե Մելիքյանի գլխավորությամբ։ Խոսում ենք կորուստներից եւ իհարկե պետք է ընդգծել նաեւ այն, որ այս խաղում եւս Փյունիկի գործողությունները տեխնիկական գոտուց չի ղեկավարի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը, նա որակած դաշտի տերերին բկմա հանդիպումը սկսված է, բկման ընթացիկ առաջնությունում տարբեր սխեմաներով է հանդես գալու դակի մոտ է։ Փոխանցում Տուգանային հրապարակ, Դեսիրեն Ասավ արվածեց եւ փրկում է արդեն հակադարձ եզրից կլինի անկյունային, հա, ինչպես ձգվեց եւ հասավ գնդակին Ջոնել Դեսիրեն եւ գարատ Արմենիայում է։ Խաչումյան սկալ փոխանցում էր Օտուբանջո, հակագրով Փյունիկի կողմից Դեսիրե եւ այստեղ արդյոք չկար ձեռքով խաղ դարպասապայի կողմից, որդորում է հանգստանալ եւ պետք է սпасել կրկնապատկերին Օտուբանջոյի փայլուն փոխանցումը Դեսիրեին եւ կարծես կար այստեղ ձեռքով խաղ, նորից կրկնապատկեր։ Ըստ իս այստեղ կար ծառավելություն, նորից դիտենք դրվագը, բարդ է ասել հետագա ընթացքի վրա, ոչ, եզրային նետում այստեղ մրցավարը չարձանագրեց ձեռքով խաղ, այսինքն խաղ կնային գիրասնի, փոխանցում առաջ դեպի Խամեսը, ասավ եւ արվածեց գոր Մատինի, ահա Խամեսը ինչպես առաջ անցավ Խաչումյանից եւ տաբար ավելի շատ շտապողականություն դրսեւորել Օտուբանջո, նորից Մատինյան, Փյունիկը այն հատվածում 12 գոլ խփել է, հա, Արթուր Գրիգորյանը չկարողացավ վնասազերծել եւ որոշիչ Յուրի Գարեգինյան, Բուչնև խնում է գնդակը, Միրզոյանը, Տարախչյան, գոլ Գևորգ Տարախչյան, լով երկու առաջ շատաներին Տարախչյանը խանգարում էր Գարեգինյանին, փոխանցում Բուչնևը առաջ էր եկել, բայց Գարեգինյանը շատ ռիսկային չափազանց պայթյունավտանգ տարբերակ ընտրեց, այստեղ չնկատեց, որ մոտենում է Միքայել Միրզոյանը, Միրզոյանն էլ շատ լավ կողմնորոշվեց ու Տարախչյանը սուրանք ընտակ գրավեց դարպասը։ Մայի աջակիցները նույնպես 9 րոպե մրցավարն ավելացնում է հիմնական ժամանակին, իրոք այս բկման շատ բան է ապացուցում, անկախ նրանից ինչպես այս խաղակ ավարտվի։ Ժուլինիո վտանգավոր է, եւս մեկ հարված կարող է լինել, արագ են բաբախում, ահա կրկնապատկերը, հաղթեց մենապայքարում Փյունիկը, փոխանցում հետևեց Օտուբանջոյից եւ Ժունինյոյի հարվածը Վիլելա, Փյունիկը չի հանձնվում, Փյունիկը շարունակում է պայքարել, Փյունիկը 14 անդ մեջ հաղթանակ է տոնել եւ գնդակը հայտնվում է դարպասում, գոլ Փյունիկը խփում է պատասխան գոլը, մի կերպ ուղակի մխրճեցին գնդակը ցանցի մեջ, այն ոչ մի կերպ չէր ուզում դարպասում հայտնվել, բայց չգիտեմ թե ում հետ էր նա այստեղ վիճում։ Կրկնապատկերը փրկեց մի կերպ Գոր Մատինյանը, հետո Կիրե Ռիստևսկի աշխատանքը տեսեք, Կիրե Ռիստևսկին պետք է ընդգծել, Վիլելա պատասխան փոխանցում, Վիլելա եւ չեմպիոնությունից հնարավոր է, բայց Վիլելայի փոխանցումը հիասքանչ չէր, Մալաքյանը համարի անպաշտպան դարձավ, ոտքերի արանքով անցկացրեց գնդակը եւ վերջ թույլ չտվեց Արթուր Գրիգորյանին հարվածել։